Harry Potter ֆիլմը այն կարգի հետաքրքիր եւ հիշվող է եղել, որ մինչ օրս մարդիկ այդ անվանումը լսելուց հետո ունենում են շատ լավ հիշողություններ, թե գրքասերների եւ թե կինոսերների համար այս պատմությունը իսկապես շատ հետաքրքիր է եղել ու հետաքրքիր է մնացել մինչ օրս։ Ու ես որոշեցի այսօր ձեզ ներկայացնել 15 գաղտնի եւ զարմանալի փաստեր Harry Potter ֆիլմից։ Իսկ եթե դու դիտել ես այս ֆիլմը, ապա անպայման բաժանորդագրվիր ալիքին ու հավանիր տեսանյութը, տեսնեմ քանի հոգի են դիտել այս ֆիլմը։ Դե ինչ, իսկ ես ձեզ մաղթում եմ հաճելի դիտում։ Ընդհանուր ֆիլմի տևողությունը Harry Potter ընտանեկան հերոստասերիան համարվում է ամենաերկարներից մեկը։ Առաջին սերիայից հետո անցել է արդեն 19 տարի, այսինքն ֆիլմը դուրս է եկել 2001 թվականին, իսկ վերջին 8-րդ մասը 2011 թվականին։ Այսպիսով Harry Potter ֆիլմը տևել է մոտ 10 տարի, որը իսկապես շատ մեծ ժամանակահատված է։ Այն երեխաները, որոնք այս ֆիլմի առաջին սերիան դիտել են 10 տարեկանում, վերջին սերիայի ժամանակ նրանք արդեն 20 տարեկան էին։ Այդ տարին ընթացքում ֆիլմի հերոսները նույնպես շատ էին փոխվել, թե Հերմայոնան, թե Ռոնը եւ թե Դենիելը շատ էին փոխվել, նրանցից ամեն մեկի կյանքը ինչ-որ տարօրինակություններով էր լցվել։ Օրինակ Ռոնը դարձել էր թանկարժեք ավտոմեքենաների կոլեկցիոներ, իսկ Դենիելը տրվել էր հարբեցողությանը եւ թմրամոլությանը։ Կարճ ասած, նրանք բոլորն էլ շատ էին փոխվել։ Ֆիլմի եկամուտը. Harry Potter ֆիլմը ունեցել է շատ լավ դիտողականություն եւ ընկերությանը բերել է մեծ եկամուտ։ Ամեն սերիալի ժամանակ դիտողները միայն ավելանում էին, մինչեւ վերջին սերիան Harry Potter ֆիլմը ավելի շատ եկամուտ է ստացել, քան Հայաստանի Հանրապետությունը մի քանի տարվա ընթացքում։ Ֆիլմի ընդհանուր եկամուտը գերազանցել է 7 միլիարդ 725 միլիոն դոլարը։ Հենց դա է պատճառը, որ այն համարվել է պատմության երկրորդ ամենաեկամտաբեր ֆիլմը, իսկ առաջինը համարվում է Marvel ընկերությունը, որի եկամուտը կազմում է 10 միլիարդ 500 միլիոն դոլար։ Ֆիլմի բյուջեն. Այս կարգի բարձր եկամուտը չէ լինի, եթե ֆիլմի վրա մեծ գումարներ չծախսեին։ Ընդհանուր 8 մասերը նկարահանելու համար ընկերությունը ծախսել է մոտ 1 միլիարդ 155 միլիոն դոլար, որը ավելի շատ է, քան որոշ երկրների տարեկան եկամուտը։ Գիտեմ, որ շատ զարմանալի է հնչում, բայց ամեն ինչ հենց այդպես է։ Casting. Այս ֆիլմի կաստինգին մասնակցել են հազարավոր երեխաներ եւ երիտասարդներ, բայց ընտրվել են մի քանիսը, եւ դա զարմանալի չէ, քանի որ ֆիլմի ռեժիսորը ուզում էր, որ այն լիներ առանձնահատուկ, ինչն էլ հենց եղավ։ Սկզբից Harry Potter-ի դերը պետք է տաներ Hayley Joy Osmond-ը, բայց Joanne Rowling-ը պնդեց, որ գլխավոր դերերում պետք է պարտադիր լինեն բրիտանացի երեխաներ, ու ընտրվեցին այն երեքը, որոնց մենք մինչ օրս հիշում եւ դիտում ենք։ Իսկ դուք կուզենայիք, որ լինեին մեկ այլ դերասաններ այդ երեքի տեղը գրեք մեկնաբանություններում։ Ռիչարդ Հարիս. Երևի շատերդ գիտեք, թե ով է պրոֆեսոր Դամբլդորը։ Նրա դերը տանում է Ռիչարդ Հարիսը, ով ամենասկզբից հրաժարվել էր այս դերից, բայց իր 11 տարեկան դստեր խնդրանքով Ռիչարդը վերջնականապես որոշում կայացրեց նկարահանվել այս հիանալի ֆիլմում, ու շատերը պնդում են, որ չէին ցանկանա մեկ ուրիշին տեսնել այդ դերում։ Առաջին մասի անվանումը Harry Potter-ը եւ փիլիսոփայական քարը, հենց այսպես էին անվանել ֆիլմի առաջին մասը ամբողջ աշխարհում, բացի ԱՄՆ-ից։ Այնտեղ ֆիլմի անունը դարձավ Harry Potter-ը եւ կախարդական քարը, իսկ թե ինչումն էր պատճառը ոչ ոք չգիտի, բայց շատերը մտածում են, որ նրանք ուղղակի ուզում էին տարբերվել մյուսներից, ու հենց այդ փոփոխությունների պատճառով որոշ կադրեր նկարահանված են եղել երկու անգամ։ Դոբի. Երևի շատերդ եք ճանոթ այս պերսոնաժին։ Harry Potter ֆիլմում նա նույնպես ունեցել է կարևոր դեր։ Դոբին ֆիլմում հայտնվել էր երկրորդ մասից սկսված։ Եթե չգիտեիք, ասեմ, Դոբին ամբողջովին պատրաստված էր եղել համակարգչային 3D գրաֆիկայի շնորհիվ, ու դերասանները ֆիլմի նկարահանման ժամանակ խոսում էին ոչ թե հենց Դոբիի հետ, այլ սովորական թենիսի գնդակի հետ, որը ներկված էր կանաչ գույնով։ Այսպիսով նրանք մեծ դժվարությամբ նկարահանում էին բազմազան կադրեր։
կոտրված ավտոմեքենաներ։ Գաղտնիքների սենյակը մասի նկարահանման ժամանակ ընկերությունը կոտրել է 14 Ford Anglia ավտոմեքենաներ, որոնց արժեքը այդ տարիներին շատ բարձր էր։ Այդ կարգի քանակով ավտոմեքենաներ կոտրելու պատճառը դերասանների վատ խաղը կամ ինչ-որ սխալն էր, այսինքն կարող էր կոտրվել մի քանի անգամ ավելի շատ ավտոմեքենաներ, բայց բարեբախտաբար կոտրվել էր ընդամենը 14-ը։ Ռիչարդ Հարիսի մահը։ Հարի Փոթեր ֆիլմը Ռիչարդ Հարիսի համար վերջինն էր։ Նա մահացել էր գաղտնիքների սենյակը մասի դուրս գալուց 3 շաբաթ առաջ, ու հենց այս ամենի պատճառով ընկերությունը շատ ու շատ խնդիրների առաջ կանգնեց, քանի որ Դամբլդորը համարվում էր ֆիլմի կարևոր մասնիկներից մեկը։ Վերջի վերջո նրանք որոշեցին աշխատանքի վերցնել մեկ այլ դերասանի, Մայքլ Գեմբն անունով, ով մինչև վերջի սերիան տարավ պրոֆեսոր Դամբլդորի դերը։ Վոլան-դե-Մորտի դերի թեկնածուները։ Հիմա ինչ ասեմ, մի փոքր անհավանական կհնչի, բայց Ռեյվ Ֆայնսի տեղը կարող է լինել Ջոն Մալկովիչը կամ նույնիսկ Ռոուեն Աթկինսոնը։ Իհարկե շատերդ, ինչպես նաև ես, չեմ կարող պատկերացնել, թե ինչպես էր Միստր Բինը տանելու Վոլան-դե-Մորտի դերը, բայց դե ընկերությունը նրան առաջարկել էր այս դերը տանել մինչև վերջին սերիան։ Ռեդկլիֆի և Ուոտսոնի թանկարժեք քննությունները։ Հարի Փոթեր ֆիլմի 5-րդ մասի նկարահանումները պետք է կանգնեցվեին մոտ 1 ամիս, իսկ պատճառը երկու դերասանների քննություններն էին։ Այս դաթարը Warner Brothers ընկերությանը սննկացրեց մոտ $5 million, ինչպես հասկացաք, Դենիել Ռեդկլիֆի և Էմմա Ուոտսոնի քննությունները ընկերությանը մեծ վնաս հասցրեցին։ Անցումային տարիք։ Քանի որ գլխավոր դերի դերասանները երեխաներ էին, որոնց մոտ շուտով լինելու էր անցումային տարիք, ընկերության համար դա նույնպես մեծ խնդիր էր, քանի որ երեխաները շատ էին փոխվել։ Ընկերությունը վարձել էր հատուկ 3D գրաֆիկ աշխատանք կատարող մարդկանց, որոնք կհեռացնեին փոքրիկ դերասանների դեմքի բզուկները, ու հենց այդպես էլ անցել է ֆիլմի մի քանի մասերը։ Վերջին ֆիլմը Հարի Փոթերը և Մահվան Պարգևները մաս 2 ֆիլմը այդ պատմության վերջին մասն էր։ Այդ մասը դարձել էր միակ ֆիլմը, որը դեռ նոր դուրս եկած ժամանակ հավաքել էր ավելի քան $1 միլիարդ, իսկ ընդհանուր եկամուտը $1 միլիարդ 300 միլիոն էր։ Պատճառը ինձ թվում է պարզ է. դա Հարի Փոթերի պատմության վերջին մասն էր, ու դիտողականությունը աճել էր մի քանի անգամ։ Հենց դրա շնորհիվ այն համարվեց պատմության 8-րդ ամենաեկամտաբեր ֆիլմը։ Նոմինացիաներ։ 8 մասերից 6-ը համարվել են ամենաստացված ֆիլմերը աշխարհում, ու հենց դրա շնորհիվ ընկերությունը ստացել է բազմազան նոմինացիաներ։ Ընդհանուր առումով Warner Brothers ընկերությունը այս ֆիլմի համար ստացել է 12 նոմինացիա, ու ինձ թվում է, որ նրանք արժանի են այդ ամենին։ Էմմա Ուոտսոնի դերը։ Հերմայոնան ընդհանրապես մտադրություն չի ունեցել խաղալ Հարի Փոթեր ֆիլմում։ Հերմայոնային գտնելու համար ընկերությունը շրջել է ողջ Բրիտանիայի դպրոցներով։ Երբ հասել են Էմմայի դպրոց, աղջիկը ցանկություն էլ չի ունեցել մասնակցելու քաստինգին, բայց նրա ուսուցչուհուն հաջողվել է համոզել նրան մասնակցել, ու հիմա Էմման ապրում է շատ երջանիկ կյանքով, միայն իր ուսուցչուհու փոքրիկ խնդրանքի շնորհիվ։ Եվս մեկ զարմանալի փաստ։ Ողջ ֆիլմաշարի ավարտից հետո Դենիել Ռեդկլիֆը իր հետ է վերցրել Հարի Փոթերի առաջին ու վերջին անգամ օգտագործված ակնոցները, Ալան Ռիքմանը Սնեյփի կախարդական փայտիկը, իսկ Էմմա Ուոտսոնը Հերմայոնայի թիկնոցը, կախարդական փայտիկը ու ժամանակը ետալու սարքը։ Այս ֆիլմի մասին կարելի է խոսել շատ երկար, քանի որ այն կարողացել է գրավել միլիարդավոր մարդկանց սրտեր։ Մինչ օրս էլ կան այնպիսի մարդիկ, ովքեր դիտում են այս ֆիլմը ու չեն հոգնում։ Warner Brothers ընկերության համար այս ֆիլմը իսկապես շատ ստացված է եղել, ու նույնիսկ նրանք են պնդում, որ մինչ օրս դիտում են այն, իսկ ես այսօրվա համար պատրաստել էի այսքանը։ Անպայման բաժանորդագրվիր ալիքին ու միացրու զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։